Պան Սաղաթելյան, երեկ օրինակ նախարար Գնել Սանոսյանը ասում էր, որ գալիս են ինձ մոտ Արցախից հարցնելու, որ ինչ անեն, թող գան, ընդդիմության ներկայացուցիչները կարող են գալ, մենք իրար հետ քարտեզները փռենք, իրար հետ, չգիտեմ, այդ հարցը քննարկենք, ջրային պաշարների մասին հարց քննարկենք, այս պահին ընդդիմությունը որևէ նմանատիպ հարց ունի քննարկելու իշխանության հետ։ Քաղաքական նախարարը դա քաղաքական պաշտոն է։ Ինքը իհարկե կառավարության անդամը հավաքական պատասխանատվություն կրում է, բայց կրում է նաև անձնական պատասխանատվություն։ Մեր համար այս օրերին շատ կարևոր է նաև անձնապես հասկանալ։ Հիմա, օրինակ, մենք նույնիսկ քաղաքացական պայմանագիր կուսակցության ոչ բոլոր պատգամավորներն են իմ կարծիքով պատրաստ կիսելու այս պատասխանատվությունը եւ դավաճանությունը։ Սա նաև իրենց համար է շանս կողմնորոշվելու, տարանջատվելու Նիկոլից։ Իհարկե մենք հասկանում ենք իրենց վախի աստիճանը, հասկանում ենք, որ այդ պաշտոնը իրենց համար թանկ է, բայց հակառակ կողմում դրված է հայրենիք։ Այնտեղ գիտեք ինչ, պատգամավորներ կան, ընձեր հայտնի անունները, որոնց և ճակատագիրը, և այսօրվա այս պահվածքի պատճառները ակնհայտ են։ Իրենք այլ տարբերակ չունեն, խոսքը 10-12 հոգու մասին։ Բայց այն մյուս մնացածը պետք է իրենց հարց տան, իրենք ինչ են մտնում այս բեռի և պատասխանատվության տակ։ Իսկ ինչ վերաբերվում է, տարբեր պատճառներ ունեն, բայց հիմնականում հիմա հաճախ տպավորությունը, որ գերու կարգավիճակ ունեն իրենք։ Իսկ ինչ վերաբերում է ինչ-որ նախարարներ, ես գիտեմ, այն մի հատ ամեղսունակ նախարար ունեմ, Վահան Քերոբյան, չգիտեմ ինչ, ինչ-որ լեզվին է տվել, բայց չեմ ուզում ես դրանց անդրադառնամ, էլ ասենք ինձ ասել է 44 օրյա պատերազմի ընթացքում ուրեր իշխան սաղատրել է, ասենք այն ինչ-որ արել է 44 օրյա պատերազմի ընթացքում դաշնակցությունը, ու ես այդ օրերին ինչով եմ զբաղվել, ինչ դերակատարություն եմ ունեցել, իրենք իրենց սաղ կառավարությունով, այդ խմբակցությունով միասին վերցրած, դրա 1%-ը չեն արել ընդհակառակ։ Այսինքն, սովորաբար ես աշխատում եմ, մենք աշխատում ենք այս կալիբրի ինչ-որ բաների չանրադառնալ ու չմեկնաբանել։